Այսօր կարծիքի տաղավարում հյուրընկալել ենք պայքարի ակտիվիստ Մոսեին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես կգնահատեք այս վերջին հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի ու իր թիմակիցների անհարկի տեղը վիրավորում են ժողովրդին, տարբեր քաղաքական գործիչների, վերջերս Նիկոլ Փաշինյանը քաղաքացիներին անվանեց շուն ու շանգյալներ։ Ինչ կասեք դրա մասին։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ես ամոթս ամաչում եմ իմ երկրի, իմ ազգի, իմ պետության համար։ Բարոյական օրենքներից զրկված վիժվածքը, որը զավթել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը, վիրավորում է մեր ժողովրդին։ Դրա համար ես կուզեմ խոսալ սիրելի ժողովրդի հետ, իմ սիրելի ազգի հետ։ Հարգելի եւ սիրելի ժողովուրդ, դուք ինքներդ լսեցիք եւ տեսաք այդ պոռնիկների մանդավոշկայի բառերը։ Մարդ, որը իր ազգին, իր ժողովրդին անվանում է շուն ու շանգյալ։ Այս վերջի հանրահավաքին ուժեղ Հայաստանի հանրահավաքից նա կորցրել է իրան։ Դուք պատկերացրեք 40,000-ից ավել մարդու արդեն նա անվանեց շուն ու շանգյալ։ Այս վիժվածքը, որ դավաճանել է մեր հայրենիքը, որ մեր երկիրը բերել է այս օրհասական վիճակին, փորձում է մեղադրել բոլորին, բացի իրենից։ Նա հասկանում է, որ ինքը կրված է, ինքը չի կարա կրի ընտրությունները, նա պետք է կեղծի։ Սիրելի ժողովուրդ, հարգելի ընդդիմություն, խնդրում եմ ձեզ իրար չկարկոծել։ Բոլոր հարցերը ընտրություններից հետո։ Չնայած մի բան կարող եմ ձեզ ասել, նա կեղծելու է ընտրությունները։ Սիրելի ժողովուրդ, մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչի։ Մենք պետք է դաժանենք այնպես, որ լինի իմպիչմենտ, որ լինի հրաժարական, այս գարնան վերջում նրան հեռացնենք իշխանությունից, նոր կատարվի ընտրություն։ Արդար, ազատ, գաղափարական ծրագրային ընտրություն։ Այս տականքը լավ է հասկանում, որ ինքը կորցնում է իշխանությունը։ Իսկ կորցնելով իշխանությունը ինքը պետք է ենթարկվի պատասխանատվության։ Թշնամությունն ու դավաճանությունը հայրենիքի ու պետականության հանդեպ։ Թալանը, որ կատարել են սրանք։ 5,000 երիտասարդների, որոնք զոհաբերել են սրանք։ 12,500 կիլոմետր, քառակուսի կիլոմետր հայրենիք կորցնելու համար։ Արցախցիներին հայրենազրկումի համար։ Ինչ կարող եմ ասել, մարդկանց հանիրավի դատապարտելու համար։ Սիրելի ժողովուրդ, մենք պետք է լավ հասկանանք, որ սա պահը օրհասական է, սա ընտրություններ չի։ Սա պատերազմ է չարիքի դեմ։ Սա չի կարա լինել ընտրություններ, սա պայքար է չարիքի դեմ։ Մենք պետք է հեռացնենք այս չարիքը մեր հայրենիքից։ Մենք պետք է փրկենք մեր հայրենիքը։ Մենք օրհասական վիճակում ենք։ Հայ ժողովուրդ, ոտքի է պետք կանգնել։ Եթե հասնում է հերթը ընտրություններին, մենք պետք է չնստենք մեր տները, մենք պետք է գնանք մեր ձայնը տանք։
Մենք պետքա չնստենք տները, պետքա լինի մեծ թվականակ ընտրատեղամասերում։ Մեր ազգը պետքա ոտքի կանգնի եւ գնա ընտրությունների։ Եվ չընտրի ՔՊ։ ՔՊ ընտրողները ընտրում են գերեզմանը Հայաստանի։ ՔՊ ընտրողները ընտրում են իրանց գերեզմանը, իրանց զավակների գերեզմանը։ Սիրելի ժողովուրդ, ոտքի ենք կանգնում, հայրենիքը օրհասական վիճակում է, մենք պետքա փրկենք, հասկանում եք, այսօրվա ամենահզոր ուժը, ուժեղ Հայաստանը, որ այսօրվա ամենահզոր ընդդիմադիր ուժն է, նա ցույց տվեց իր ուժը։ Սամվել Կարապետյանը մի տարուց ավելի ազատազրկված է, համարյա մի տարի, բայց նա չի կոտրվում։ Եվ նա գնալու է մինչև վերջ, մինչև հաղթական ավարտը, լսեք ՔՊ-ական ոհմակի ներկայացուցիչներ, մենք ձեզ հալալ ընտրություններով հաղթելու ենք, հասկանում եք, իսկ դուք կեղծելու եք, բայց մենք դա թույլ չենք տալու, որովհետև մենք ուժեղ ենք, մեր տեսակը կանգնած է ուժեղ Հայաստանի կողքը, իսկ մեզ ջարդել դուք չեք կարա։ Կրել եմ ձեզ, կրելու եմ ու պիտի կրեմ, հիշեք բառերս, հաղթելու ենք մենք ձեզ, որովհետև մենք հաղթողներ ենք, մենք կանգնողներ ենք, մենք ձեզանից չենք վախենում, ձեր բանտերից, ձեր ձերբակալություններից, մենք արդար ենք գնում ընտրությունների, իսկ դուք էթում եք ընտրակաշառքներով, փորձում եք ժողովրդին կաշառել, մի բան ասեմ, սիրելի ժողովուրդ, ուշադիր նայեք, 26 թվականի բյուջեի մեջ թոշակառու ուներ, թոշակը չկար, բայց մոտեցավ ընտրություններին ու ձեզ 10,000 դրամ թոշակ բարձրացրեցին, 26 թվականի բյուջեի մեջ չկար բժշկական այդ օգնությունները, բարձրացրեցին, գիտեք ինչ երկու վարիանտ կա, մեկը որ ընտրություններից հետո եթե սրանք մնացին խաբել են ձեզ, ասելու են չկա բյուջեում, իսկ երկրորդը իրանց գնալուց հետո նրանք այնպիսի ծանր տնտեսություն են թողել հայրենիքի վրա, որ եկող իշխանությունները կարող է եւ չկարողանա դա կատարել, որպիսի դժգոհություն լինի, այս աֆերիստները, անուղեղները, միայն կեղտի մեջ է իրանց ուղեղը աշխատում, հասկանում եք, ոչ մի բժշկական հաստատություն չի կարա առանց ապահովագրության ու այս բյուջեով ապահովել ձեր անվճար բուժօգնությունները, լավ հիշեք, սա խաղ է, խաղ սիրելի ժողովուրդ, սա ընտրակաշառքի մի ձև է, հարգելի գյուղացիներ, սա խաբում է ձեզ, սա իմ ամեն խոստումներ տալու է, չհավատակ, խնդրում եմ ձեզ, հայրենիքը օրհասական վիճակում է, սա սարքելու է Հայաստանը ադրբեջանա-թուրքական վիլայետ, եթե արցախցիները տեղ ունեին գալու Հայաստան, Հայաստանցին տեղ չունի գնալու, չնայած Արցախը Հայաստան էր, ու լինելու է Հայաստան, համախմբվեք, խնդրում եմ, լսեք, խնդրում եմ ձեզ, մենք գտնվում ենք մահաբեր ճահիճում, մենք պետքա ձեռքի տանք, փրկենք մեր հայրենիքը, մեր ազգը, մեր երեխաներին, օրհասական է մեր վիճակը, խնդրում եմ ձեզ, այսօր Սամվել Կարապետյանը մի այն ուժն է, որը կարող է հանի Հայաստանը այս վիճակից, այդ տղեն զրոյից դարել է Սամվել Կարապետյան, այդ տղեն չի եղել իշխանության մեջ, այդ տղու ուղեղի ճկունությունը, իր աշխատասիրությունը, իր մտածելակերպը իրան սարքել է Սամվել Կարապետյան, արեք կանգնենք իր կողքը, արեք կանգնենք բոլոր ընդդիմադիրներին, խնդրում եմ, իրար չքարկոծեք,
կանգնեք մեկըդ մյուսի համար։ Հայաստանը մի հատ է, հայրենիք կորցնելը սարսափելի բան է։ Դա դժբախտության բարձրագույն աստիճանն է։ Ժողովուրդ, խնդրում եմ քեզ, ոտքի, հանուն Հայաստանի, հանուն հայ ազգի, հանուն մեր Աստծո